Պարոն Պապայան, վերադառնալու ընտրություններին, քարոզարշավի ժամանակ, հատկապես վերջին օրերին, Ռոբերտ Քոչարյանը արդեն պատկերացնում էր, որ ինքը հաղթել է, արդեն որոշել էր, որ Նիկոլ Փաշինյանին են բանտ ուղարկելու, Սամվել Կարապետյանը արդեն կառավարություններ ձևավորել, իրեն վարչապետով էին դիմում, բոլորս տեսանք, թե ինչ արդյունքներ իրեն գրանցեցին, ձեր ասելիքը ո՞րն է նրանց։ Դե մեր ասելիքը այն է, որ փոփոխություն փաստորեն չեղավ, այո, փոփոխություններ կլինեն Հայաստանում, շատ փոփոխություններ, դրական փոփոխություններ կլինեն, այդ թվում նաև փոփոխություն բառը ասող մարդիկ քաղաքականությամբ չեն կարողանա զբաղվել։ Ձեր սպասումներն էլ չեղավ, պարոն Պապոյան, որովհետև և Ալեն Սիմոնյանը, և Նիկոլ Փաշինյանն ասում ենք 65%-ից ավել ձայն ենք ստանալու, նման նշաձող ենք դրել, բայց դա չիրականացավ։ Սա նշանակում է, որ 21 թվականի աջակցությունը այնուամենայնիվ չունեք։ Մեծ վստահության քվե կստանանք մեր ժողովրդից ու ստացանք, որովհետև ինչքան ես գիտեմ, 682-ը ավելի փոքր է 717 27-ից։ Դրա պատճառով է եղել։ Դուք ամեն դեպքում չեք ստացել այդ 65% նշաձողը, որ դրել եք, չեք հասել այդ նշաձողին, նշանակում է 21 թվականի արդյունքը չկա, աջակցությունը չկա։ Հայաստանի Հանրապետությունում ընտրել կան 21 թվականին, դա նշանակում է, որ մենք ճիշտ ենք աշխատել ու լավ ենք աշխատել։ Գնահատականը դա է։ Պարոն Պապոյան, բայց ինչ զարգացումների եք սպասում, հաշվի առնելով, որ օրինակ ԲՀԿ-ն հայտարարեց այդ որ կդիմի վերահաշվարկի, ասում են ընտրախախտումները մենք կբացահայտենք, մինչև դա էլ մենք լսում էինք, հա, Քոչարյանից, Սամվել Կարապետյանից, որ այդ իրենց խոսքերով այդ հեղաշրջում բռնվարող ինչ-որ գործողությունների։ Թող դիմեն, թող դիմեն ու գնան նաև լացեն այն տասովշիկների դարդը, չնայած ենթադրում եմ, որ ընտրությունները վերջացել է և իրանք թքած ունեն այդ տասովշիկների վրա, իրանք մնալու են միայնակ մեր իրավապահ համակարգի հետ, թող իրենց տասովշիկների դարդը լացեն, որոնք դաստեկով դատվելու են։ Պարոն Պապոյան, կներեք, բայց այս ամենը, որ դուք էիք կիրառում, հա, այն որ ուսուցիչներ էին գալիս, աշակերտների էին բերում, դրանք վարչական ռեսուրսի չարաշահում։ Մենք վարչական ռեսուրս երբեք չենք կիրառել, երբեք, երբեք, երբեք չենք կիրառել, երբեք չենք կիրառել։ Ես բոլոր օրերին քարոզարշավ եմ արել, բոլոր օրերին առավոտը հագել եմ իմ սպիտակ սրտիկով մայկան, գնացել եմ քարոզարշավի, կարմրել ենք արևի տակ, վառվել ենք արևի տակ, մարդկանց մոտեցել ենք, մեզ ժպտացել են, երբեմն դրական, հաճախ դրական, երբեմն ոչ այնքան դրական։ Ես ասում եմ, որևէ մեկ Մի րոպե, այդ ձայնագրությունները, Ինչ ձայնագրություն։ Որ ասում է, բանը, մարզպետը գալու է Բյուրական, Մարտունին, Արմավիրը, Վերին Արտաշատը։ Ժողովուրդ ջան, մենք որևէ մեկին չենք ասել մեկ մարդ բեր մեր հանրահավաքին։ Պատասխանատու ասում եմ, որ մենք որևէ մեկի չենք ասել, ավելին ասեմ, երբ որ տես բան ա եղել, մենք ասել ենք, այդ, եթե այդպիսի բան անող կա, բոլորը պետք է հեռացվեն աշխատանքից։ Ուրեմն Հայաստանի, ուզում եմ ես հիշեցնեմ ձեզ, որ 17 թվականին այն հայտնի ձայնագրությունները կար, որ զանգում էին դպրոցի տնօրեններին ու տենց հազարներով ցուցակներ եւ այլն եւ այլն։ Ես ուրախ եմ հիմա արձանակ, նայեք, մի հատ աբսուրդ է։ Ամբողջ աշխարհում Հայաստան տարբեր է։ Ամբողջ աշխարհում երեք ձև, երկու ձևի երկրներ կա։ Երկրներ, որտեղ ոչ իշխանությունը, ոչ ընդդիմությունը չեն կեղծում։ Երկրներ կան, որտեղ իշխանությունը կեղծում է, ընդդիմությունը չէ, եւ Հայաստանը նոր որակի երկիր է։ Երբ որ իշխանությունը չի կեղծում, ընդդիմությունն է կեղծում։ Սենց բան աշխարհում չկա։ Երբ որ ընտրակեղծարարը ընդդիմությունն է։ Եվ կներեք, քաղաքական այդ բոսյակները պիտի աղբանոցը նետվեն եւ Սա ձեր տեխնիկայի կանոնակարգին չի հակասում, չէ, բառերը, չէ։ Բոսյակներ, դուսպոտներ, ՔՊ-ի էթիկայի կանոնակարգին։ Տեսեք, նա ով կեղծել է Հայաստանի Հանրապետության քաղաքացու ձայնը, ու նա, ով ուզում էր գողանալ Հայաստանի Հանրապետության երեխաների խաղաղությունը, քաղաքական, բառից քաղաքական իմաստով, այո, մենք ասել ենք ու մինչև վերջ բան, այդ եռագլխիկներին մենք բառի քաղաքական իմաստով ջախջախելու ենք։ Էթիկայի կանոնակարգում գրած է, որ քաղաքական հակառակորդների հետ, քաղաքացիների հետ շփվել։ Տեսեք, լսեք, քաղաքական հակառակորդների հետ պետք է լինել ցիվիլ, հանցագործների հետ պետք է լինել, հանցագործների հետ պետք է լինել այնպես, ինչպես հանցագործի հետ վարվում են։ Մենք մենք հազարներով հանցագործների հետ գործ ունեինք։ Հանցագործներ։ Շատ լավ։ Պարոն Պապոյան, դուք որպես սրտիկ ցույց տվող, քաղաքացուն բարձր արժեք համարող քաղաքական գործիչ, քաղաքական ուժի ներկայացուցիչ, ձեզ մտահոգում է, որ Արթուր Օսիպյանն արդեն 20 օրից ավել է հացադուլի մեջ է եւ առողջական վիճակը գնալով վատթարանում է։ Ես չեմ կարող մեկնաբանել իրավական գործընթաց, բայց ես գիտեմ, որ Արթուր Օսիպյանը հանրապետության վարչապետի նկատմամբ բռնություն գործադրելու, ուրեմն հրապարակային հայտարարություններ է արել, եւ դա մեր իրավապահ մարմինները գնահատել են որպես հանցագործություն, եւ բնականաբար մենք չենք կարող ասել, դե գիտեք, օրինակ այս հանցագործը պայմանական, օրինակ այս մեկը տենց մի քիչ լավն է, եկեք աչք փակենք, այս մեկը այդքան էլ լավը չի, եկեք աչք չփակենք, այս մեկը ես անձից վերանանք, սա անձի մասին չէր խոսքը, սա երևույթների մասին է։ Ես օրինակ այդ մարդուն չեմ ճանաչում։ Քամուն տալը դարձվածք է, պարոն։ Ես գործին տեղյակ չեմ, բայց ես գիտեմ, որ այդ դրվագը բացարձակապես կապ չունի, ավելին ասեմ, հատուկ ես գիտեմ, որ հանրապետության վարչապետը հետաքրքրվել է, որ այդ դրվագով չի, ասել են, չէ, որտեվ այդ դրվագում չկա հանցագործություն եւ չէր կարող այդ մարդը այդ դրվագի համար ձերբակալվել։ Այդ քաղաքացին ձերբակալվել է վարչապետի նկատմամբ հրապարակային բռնության կոչեր անելու համար։ Ինչու այդ դեպքի հաջորդը շուտ էր գրել այդ գրքը։ Դե ենթադրում եմ, այդ դեպքի արդյունքում տեսել են, որ այդպիսի հայտարարություններ արել եւ դա պատկերացրեցիք, այսինքն դա եղել է մի հատ իրավիճակ, երբ որ որի արդյունքում տեսել են դա։ Այսինքն վարչապետին կոշտ հարցադրում անի, քննադատի կգնան։ Կներեք, ես ձեզ մեկ բան է, երբ որ ես ձեր նկատմամբ կամ դուք իմ նկատմամբ կոշտ հարցադրումներ անեք կամ քննադատեք, մեկ այլ բան է, երբ որ փոխադարձ միմյանց, օրինակ, բռնության կոչեր հնչեցնենք։ Ես կարծում եմ, հենց այդ կետը հասավ, մենք էլ նույն տրամաբանությամբ կենթարկվեն պատասխանատվության։ Դրանք քաղաքական հայտարարություններ են եւ բառի քաղաքական իմաստով, բառի քաղաքական իմաստով, բառի քաղաքական իմաստով մեր երեխաների խաղաղությունը եւ մեր պետության անկախությունն ու ինքնիշխանությունը գողացող մարդկանց նկատմամբ այդպիսի քաղաքական վերաբերմունք մենք պետք է դրսևորենք։ Ոչ։ Պարոն Պապոյան, բայց երևի ավարտենք, էլի, որովհետև այսպես հա մի ժամերով կխոսենք։ Ձեր լրագրողը ստեղից օպերատորն այնտեղից ասում է ավարտենք։ Պարոն Պապոյան, բայց շտապում եմ ես երևի։ Մեկ վերջին հարց տվեք։ Ներողություն, ինչպես է ստացվում, որ չոքացնելն ու կզացնելը քաղաքական խոսք է, իսկ բմբուլները քամուն տալը, որ մարդ բմբուլ էլ չունի, որ շատ էլ ուզեն չեն կարող քամուն տալ։ Դա սպառնալիք։ Այնտեղ էլի բաներ ա եղել։ Ես գիտեմ, որ հրապարակվել է մի քանի կարծես թե սկրինշոթեր, ես նույնիսկ չեմ էլ կարդացել, բայց ես գիտեմ, որ կա այդպիսի, որովհետև գիտեք ինչի, ինձ չի հետաքրքրում ձեր ասած դեպքը։ Ինձ հետաքրքրում է, եթե Հայաստանի Հանրապետությունում մի քաղաքացին մյուսի նկատմամբ, օրինակ, բռնության կոչ է անում, դրան իրավապահները արձագանքում են, թե չէ։ Ինչ կապ ունի, կներեք, այդ մարդկանց անուն ազգանունը՝ Գևորգ Պապոյան, Նարեկ Կիրակոսյան, Արթուր Օսիպյան, Նիկոլ Փաշինյան, թե Պողոս Պողոսյան, ինչ տարբերություն։ Ինչ տարբերություն։ Որովհետև մենակ իշխանության ներկայացուցիչներն են այս երկրում ենթարկվում վերբալ բռնության, վերբալ բռնության։ Այդ այստեղ էլ ենք ունիկալ։ Ամբողջ աշխարհում իշխանությունը բռնության է ենթարկվում ընդդիմությանը կամ չի ենթարկվում, այսինքն երկու տիպի կա։ Այստեղ հակառակն է, ընդդիմությունն է ենթարկվում իշխանությանը բռնության։ Շնորհակալ եմ։